Հիսուս Քրիստոսի մոնումենտալ արձան համալիրի կառուցմանն է անդրադարձել ազատան և ձիթյանքով համայնքների հոգևոր հովիվ փող ժողովրդապետ Տեր Միքայել Դոմբուրյանը։ Գագիկ Ծառուկյանի այս նախաձեռնությունն ըստ քահանայի հավատը վերականգնելու լավ միջոց է։ Այս նախաձեռնությունը օգնելու է մեզ, որ վերադառնանք մեր քրիստոնեական հավատքին։ Սա մեզ և մեր ժողովրդին կհիշեցնի, որ պետք է դառնանք դեպի Քրիստոսի ճշմարտության ճանապարհ։ Նա եկավ և մեզ համար իրեն զոհեց։ Քրիստոսի մոնումենտալ արձանը այդ ամենի հիշեցման միջոց է դառնալու։ Ճիշտ այնպես, ինչպես սրբապատկերներն են, երբ դնում ենք տանը, չենք համբուրում, չենք խոնարհվում։ Այդպես էլ արձանն է լինելու։ Այն մեզ օգնելու է, որպեսզի ավելի խորանանք ճշմարտության մեջ։ Տեր Միքայելը Հիսուսի արձանի գոյությունը կարևոր է համարում նաև աշխարհում Հայաստանն առավել ճանաչելի դարձնելու տեսանկյունից։ Ամեն երկիր ու քաղաք ունի իր խորհրդանիշը և այս մեգա նախագիծը դառնալու է մեր երկրի նոր այցեքարտը։ Այո, այս նախագիծը բոլոր հնարավորություններն ունի դառնալու Հայաստանի նոր սիմվոլը, որովհետև նպատակը հենց բուն արձանը չէ, այլ Հիսուսի անունը, որ հետաքրքրելու է նաև աշխարհի բոլոր հավատացյալներին։ Ինչպես կարելի է այս ամենին ընդդիմանալ։ Շատ ողջունելի է։ Հայտնի է, որ արձանի տեղադրման լուրը հայտնելուց անմիջապես հետո Գագիկ Ծառուկյանի գաղափարը մեծ արձագանք ստացավ նաև Սփյուռքում։ Աշխարհի տարբեր երկրներից մեր հայրենակիցները նախագծեր էին ուղարկում ու հետաքրքրությամբ հետևում ընթացքին։ Հատկապես մեծ ոգևորություն է Լիբանանահայերի շրջանում։ Ես ինքս Լիբանանահայ եմ, տեսեք, Բեյրութում կա տեղադրված Մայր Աստվածածնի մեծ արձան։ Այն բարձունքի վրա է և աշխարհի բոլոր երկրներից մարդիկ գալիս են աղոթքներ մատուցում։ Այնտեղ զբոսաշրջիկների մեծ հոսք է։ Ուխտի հատուկ օր էլ կա, նշվում է մայիսի 1-ին։ Մարդիկ ոտքով գալիս կտրում են 10-20 կիլոմետր, մինչև որ հասնեն ուխտատեղի։ Մենք էլ որ այստեղ ունենանք Քրիստոսի մոնումենտալ արձան, շատ լավ կլինի։ Այնպես որ ողջունում եմ և իմ օրհնանքն եմ տալիս Գագիկ Ծառուկյանի այս նախաձեռնությանը։ Քրիստոնեությունը որպես պետական կրոնն առաջինն ընդունած երկրում նման համալիրի գոյությունը կարևոր է, և քահանան աննախադեպ ներդրումային այս ծրագիրը համարում է միայն մեր երկրին ու պետությանը բարիք բերող նախագիծ։